խայտառակությունա այն ոնց կարա երկրին նախագա այդպիսի քաղքենի լինել եւ չմտածված խոսել այսօրվա դրությամբ Սյունիքի իմ հաշվարկով 25-ից ավել տոկոս իրենք նստած են այսինքն խորք են եկել այս մարդուն պետք է հերացնել մենք բոլորս խաղաղության համար պետք է դա անենք Ես Սյունեցու աչկերին եմ անթադ աչկերի սա գալի այդ մարդիկ տարիներով արդեն 3 տարի է սուրը գլխներին ապրում են Բա ուր ես Լենա ջան Մյուսների մասին չասեմ որովհետև բնապահպանական ակտիվիստներից է նաև սկսվեց այս հեղափոխությունը